Արգենտինան այնքան էր միջոցառման մասնակիցներ։ Այսօր մենք գտնվում ենք կարույցի առջև, որի դռները բացեց 40 տարի առաջ, եւ բացման օրվանից եզակի տեղը գտավ մեր ժողովրդի սրտում հայ ճարտարապետության պատմությանը։ Կարույց, որն իր մեջ մարդավորում էին ժամանակի ճարտարապետական և կոնստրուկտորական ամենահամարձակ ուսումները և մնում է մեր ազգի ամենասիրելի երբան ծալի արարներից մեկը։ Այս կարույցը մարզահամերգային համալիրը ստեղծման օրվանից ժողովրդի կողմից կապվեց Քարի Դեմիրճյանի անվան հետ և արդեն 20 տարուց ի վեր իրավիճ կրում է նրան ունի։ Եվ ահա այսօր այս տարածքում տեղ գտավ նաև Կարեն Դեմիրճյանի արձանը։ Ընդունված է ասել, որ արվեստի գործ աշխարհ մտնել ուրպես սկսում է ապրել իր ուրույն կյանքով, ստեղծագործողի կամքից, նկարահանումների ցանկով։ Կարծում եմ դա ճշմարիտ է։ Ահա արձանը, այն բոլորի աչքի առաջը, ցանկացած ոք կարող է մոտենալ նրան, նայել հեռվից, ունենալ սեփական զգացմունքները, անել սեփական դատողությունները։ Այդ իսկ պատճառով ես ձեզ կմնամ այստեղ արձանը վերլուծելուց, նշելուց նրա արժանիքները, առավել ես որ մասնակից չեմ, ես չեմ կարող ինձ նման իրավ վերապահել։ Սակայն այս ամենի հետ միասին ես այն ամենին ցանկանային կանգ առնել մի առանձնահատկության վրա։ Արձանը դրված է շարժման մեջ, կարծում եմ սա շատ խորհրդանշական է։ Խորհրդանշական այն առումով, որ համահունչ է այն շարժմանը, որ Դեմիրճյանը հաղորդեց մեր երկրին իր ղեկավարման տարիներին։ Այդ շարժը երկրի տնտեսության արմատական վերակառուցումն էր, որ Հայաստանը դարձրեց ՀՀ-ն ամենագիտակար և զարգացած հանրապետություններից մեկը։ Դա կառուցված ճանապարհներն են, այդ թվում ստրատեգիական նշանակության գործարանները, թանգարաններ, տասնյակ ջրամբարներ, օդանավակայաններ, ատոմակայան, արբաստեղան, մետրոպոլիտեն, համալիրը, ցանկը պատկառազդու է թեև ոչ լրիվ։ Եվ այս ամենում ըստի սահակի առանձնացնել մի վշմորոշ հանգամանք։ Ծավալելով նման լայնամասշտաբ պրոյեկտներ, Դեմիրճյանը ղեկավարում էր մի կարևոր սկզբունքով, այն է իրականացնել աշխատանքները հնարավորինս, իսկ որոշ դեպքերում բացարձակապես հայ ժողովրդի տեղական կադրերի ուժերով։ Սա նրա համար, եթե ցանկանաք, դավանանք է։ Ես խոսքը սկսեցի համալիրից ոչ միայն այն պատճառով, որ այսօրվա միջոցառումը նվիրված է նաև նրա 40-ամյակին։ Կամ ներկայ պատճառ ևս։ Շինությունը վառ ապացույցն է Դեմիրճյանի վերնշված որտեցման։ Այն նախագծվել է բացառապես հայ ճարտարապետների և ինժեներների կողմից, կառուցել հայ շինարարական ձեռքը։ Ազգային մտավորականության և աշխատողության վրա հիմնելը ուներ հեռու գնացող նպատակներ և հետևանքներ։ Այդ պրոտեստման արդյունքները իհարկե ոգևորում էին ժողովրդին, սակայն տվյալ դեպքում խոսքս այդ մասին կամ միայն այդ մասին չէ։ Այստեղ ես առաջին հերթին նկատում եմ մեկ այլ բան, այն է վստահության զգացումը։ Այն վստահության, որ ամեն հաջորդ նվաճման հետ ավելի ու ավելի խոր արմատները գրծուր ժողովրդի սրտում ավելի ու ավելի հզորանում։ Դա այն վստահությունն է, որ մեզ ասում է, այո, մենք ունակ ենք, կարող ենք և հաղթահարող ենք որպես ժողովուրդ, որպես միասնականություն։ Սա այն վստահությունն է, որ ընդգրկված է պետության և պետականության հիմքում։ Վստահություն, որի հետ տեղում է հպարտություն։ Եվ եթե մենք անդրադառնում ենք Կարեն Դեմիրճյանի գործունեությանը, երիտասարդ ես հաստ տալիս, թե որն է նրա թողած ժառանգությունը, ապա այն առելի նյութական նվաճումների կողքին, որ ստեղծեցին նրա թակավորման կարգերին, իսկ ուծ այդ նյութականից առաջ, առաջին հերթին պետք է նշենք այն ոգեղենը, որ նա կտակես ես որպես ընկավաց։ Պետք է խոսենք նրա ժողովրդի հանդեպ ունեցած հավատի մասին, ժողովրդին ամնացող ծառայելու մասին։ Եվ վերջապես պետք է խոսենք նրա այն անխոնջ աշխատանքի և ջանքերի մասին, որ ուղղված է ինձ ժողովրդի միավորելու, համախմբելու, ինչ է նրա կյանքի վերջին հատվածում
իր արտահայտությունը դա միացություն քաշություն է։ Եվ այսպես հայելի ներկաներ Հասանի Մկրտչյան դարձավ քաղաքի հավերժի եւ պատմության մաս։ Եկեք նորը շնորհավորենք նրանց այս հավատքության եւ շնորհակալություն հայտնենք այս նախագիծը իրագործողներին, բոլոր նրանց, որ քաղաքի փոշեն այն։ Հանդակագործ Սարգիս Բաբայանին, ճարտարապետ Լևոն Առաքելյանին, Արտ Շինարարական Կազմակերպության կոլեկտիվին, նրա հիմնադիր Վահե Պետրոսյանին եւ բոլոր նրանց, ով նախագծի կայացմանը դերեր իր գործում մասնակցեցին։ Շնորհակալ եմ, Բաբայան ջան։